Գեներալ եմ դառնում, որպեսզի երկրի բանակը զորացնեմ։ Ես նախագահ եմ դառնում, որպեսզի վերականգնեմ ծովից ծով Հայաստանը։ Մեր պատմական հողերն են, որը եղել է մեր թվարկությունից առաջ 95-ից մինչև 55 թվականը Տիգրան երկրորդ մեծ արքայի ժամանակով։ Ո՞նց են կապակցությունը։ Թուրքիան ստիպված է լինելու տալ մեզ արևմտյան Հայաստան։ Մեր մեջ Ռուսաստանը դաշնակիցել է։ Ունեք Իրանի հետ համագործակցելու ենք։ Դուք ես տալ։ Մարտական ոգին բարձրացնում։ Խորհրդանանքը սահմանադրությունը իրեն չարդարացրեց, քանի որ ինքներս ենք տեսնում, որ գործում ենք մեր հողերը։ Ես սահմանադրությունն ես փոխելու։ Ես ինչ կամ ոնա փոխելու մարդը։ Հայաստանում մնալու է թե ատոմային, թե միջուկային զենքեր։ Միջուկային զենքեր ենք ունենալու։ Վերականգնելու եմ ծովից ծով Հայաստան։ Նա սկզբում դառնալու է գեներալ, հետո Հայաստանի արժանապատիվ նախագահ, որից հետո վերականգնելու է ծովից ծով Հայաստանը։ Բարև ձեզ, սա Life Armenia YouTube-յան ալիքն է եւ մեր հյուրի անունն է Մարկ Խաչատրյան, ում եւ սիրով ողջունում ենք։ Բարև ձեզ, Մարկ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ եկել եք մեր տաղավար եւ ձեր մտքերով ու գաղափարներով կիսվելու եք։ Ինչպե՞ս եք։ Լավ, դուք։ Ձեր թույլտվությամբ անցնեմ դուրի, Մարկ։ Որ ավելի մտերմիկ լինի։ Ես նշեցի երեք գլխավոր երազանքներն ու նպատակները, ճիշտ է։ Առաջինից սկսենք։ Նախ ուզում ես դառնաս գեներալ։ Ա, ինչու գեներալ եւ ինչու ես ուզում դառնալ գեներալ։ Ես գեներալ եմ դառնում, որպեսզի երկրի բանակը հզորացնեմ, քանի որ հզոր բանակը շատ կարեւոր է երկրի համար։ Հզորացրեցինք բանակը, հետո։ Ես նախագահ եմ դառնում, որպեսզի վերականգնեմ ծովից ծով Հայաստանը, քանի որ մենք կորցրել ենք մեր տարածքները, մեր պատմական հողերը։ Մինչև ծովից ծով Հայաստանի վերականգնումը, խնդրում եմ ասել, ինչ նկատի ունես, երբ նշում ես, որ ուզում ես Հայաստանի արժանապատիվ նախագահ դառնաս։ Այս բառը քեզ համար շատ կարևոր է, որքան հասկանում ես։ Այ մի երկու բառ այս մասին, որ հասկանանք։ Որովհետև ես ժողովրդի համար շատ բաներ եմ անելու։ Ուզում ես արժանանալ այդ պատվին, որպեսզի նաև արժանին մատուցես ժողովրդին, հասարակությանը։ Արժանապատիվ նախագահ է դարձել։ Հիմա ծովից ծով Հայաստանը, դու պատկերացնում ես այդ ինչա քարտեզը։ Մի հատ ասա, մենք էլ պատկերացնենք։ Ես գիտեմ, որ նաև հատուկ քարտեզ ունես, բայց դրան դեռ կգանք, թող մի քիչ ամփեր են հստակ դողները։ Ծովից ծով Հայաստանը մեր պատմական հողերն են, որը եղել է մեր թվարկությունից առաջ 95-ից մինչև 55 թվականը Տիգրան երկրորդ մեծ արքայի ժամանակով։ Եվ ես պետք է վերականգնեմ արդարությունը եւ կասեմ, թե ինչու է, կապացուցեմ, որ այդ հողերը պատկանում են մեզ։ Ո՞նց ենք վերականգնելու ու ո՞նց ենք կապացուցելու։ Ես ծովից ծով Հայաստանը վերականգնելու եմ ոչ թե պատերազմի շնորհիվ, այլ ճիշտ դիվանագիտական քայլեր անելով։ Պատերազմի շնորհիվ ազատագրելու եմ միայն ամենավերջին դեպքում, երբ էլ ելք չկա։ Ես ամբողջ աշխարհին ապացուցելու եմ, որ այդ տարածքների վրա գտնվում է 3-րդ հարյուրամյակից սկսած կառուցված տարբեր եկեղեցիներ, այդ ժամանակ ոչ Թուրքիա եղել, ոչ Ադրբեջան։ Ինչպես են նրանք գալիս եւ ասում, որ այդ տարածքները պատկանում են իրենց։ Կամ եթե պատկերացնենք, եղել են։ Նրանք երբեք քրիստոնյա չեն եղել, որպեսզի ունենան քրիստոնեական եկեղեցիներ։ Ու մենք տենց սիրուն ասելու ենք ու իրանք էլ տենց ապշած ասելու են, ճիշտ է։ Չէ, ես շատ դիվանագիտական քայլեր եմ անելու, ունենալու շատ դաշնակից երկրներ ու դաշնակից երկրների շնորհիվ եւ ամբողջ աշխարհին եմ ապացուցելու, որ այդ տարածքները պատկանում են եւ Թուրքիան ստիպված է լինելու տալ մեզ արևմտյան Հայաստան։ Այդ ովքեր են մեր դաշնակիցները, քայլեր եմ անա, թե գաղտնի։ Չէ, գաղտնիա, քանի որ կարող են մեր ճշնամիները տեսնել եւ չեմ ուզում, որպեսզի նրանք իմ մարտավարությունները իմանան։ Բայց մեր մեջ Ռուսաստանը դաշնակիցը ունեն։ Իսկ արևմուտքը։ Այդքան չէ, հասկացա։ Այն բանակի հզորացման մեջ Ռուսաստանը ունենալու է ներդրում։ Մի քիչ։ Չէ, գաղտնիկա, ճիշտ։ Գաղտնիկա, հասկացա։ Բայց հետաքրքիր բան կա, գիտես, նայ, ասում ես արժանապատիվ նախագահ։ Հիմա ես քեզ ուզում եմ հիշեցնել, որ Հայաստանը կառավարվում է խորհրդարանական մոդելով։ Եվ խորհրդարանը ընտրում է վարչապետ, որն էլ կառավարում է երկիրը, այսինքն վարչապետական կառավարում է։ Ինչ ես ուզում նախագահ դառնաս։ Ասեմ, մենք շուրջ 30 տարի ունեցել ենք կիսանախագահական սահմանադրություն, որի ընթացքում ունեցել ենք բազում հաղթանակներ։
Բայց վերջին տարիներին parlamentական սահմանադրությունը, խորհրդարանական սահմանադրությունը իրեն չարդարացրեց, քանի որ ինքներս ենք տեսնում, որ գործում ենք մեր հողերը։ Եվ բացի դա կա մեկ այլ խնդիր։ Parlamentական սահմանադրության ժամանակ ժողովուրդը ընտրում է պատգամավորին, ով անցնում է ազգային ժողով և ընտրում է իր համար վարչապետ և նախագահ։ Իսկ վարչապետն ու նախագահն հաշվետու են լինում պատգամավորին։ Իսկ նախագահական սահմանադրության ժամանակ ժողովուրդը ուղիղ ընտրում է նախագահին, իսկ նախագահն հաշվետու է լինում ժողովրդին։ Այսինքն սահմանադրությունն էլ է փոխելու։ Ես ինչքան բան փոխելու մարդը։ Այն քարտեզից կարող եմ երկու բառ խոսանք։ Չէ, գաղտնիքը ես արդեն ուսուցիմ։ Գաղտնիքը չկա։ Մի քիչ գոնե հասկանանք մոտարապես ինչ քարտեզ է մարդի ձեռքի տակ, ինչի վրա է աշխատում։ Հուսադրող բաներ, մի երկու լուսավոր կետ ասենք, որ մարդիկ ներշնչվեն հույսով։ Ես ունենալու եմ շատ դաշնակից երկրներ։ Այդ իմացանք, այդ հասկացանք, այնց ուժեղ դաշնակից, որոնք միջուկային զենք ունեն, որ կարողանան մեզ օգնել։ Հզոր բանակ եմ ունենալու, բարձրացնելու եմ զինվորների մարտական ոգին և բերելու եմ Հայաստան գերժամանակակից զենքերը։ Եվ Հայաստանում ունենալու է թե ատոմային, թե միջուկային զենքեր։ Միջուկային զենքեր ենք ունենալու։ Մեզ տալու են, թե ստեղծելու ենք, ես ուզում եմ այդ հասկանալ։ Մենք սկզբի պատճ ունենք, բայց ունենալու ենք ու ստեղծելու ենք։ Բայց ինչու են տալու, մեր սիրուն աչքերի համար, նայել են ասեն ինչ սիրուն տղայա մարկը դրա համար։ Չէ։ Պետք է շահ ունենան, չէ՞, քաղաքական շահ, պետական շահ, պետական հետաքրքրություն։ Եթե շատ բարդ եմ, շատ եմ դաժանացնում հարցերս, կարաս չպատասխանես։ Բայց կարելի է քո մտածողության մեջ մի քիչ պարզեցնելու համար, Մարգ ջան, ընդամենը, որպեսզի հասկանանք, օրինակ, շատ լավ բան ես ասում, ես ինչքան ձեռք ունեմ, կողմնակից եմ, բայց հասկանանք ինչու պետք է մեզ տան։ Որտեղ հիմա քեզ լսում են, պետք է ասեն, «Էդ ով է, իրա խելքացի հետ կերե, որ մի հատ է քեզ միջուկային զենք տա»։ Ռուսաստանը Բելորուսին տվեց, մեզ ինչու պետք է տան միջուկային զենք։ Ես իմ դաշնակից երկրներին ցանկացած բանով օգնելու եմ, որպեսզի նրանք էլ ինչ-որ բանով օգնեն, և երբ մենք ունենանք արդեն բավական զենքեր, մենք ենք արդեն սկսելու ստեղծել մեր ատոմային և միջուկային զենքերը։ Օրինակ Իրանի հետ համագործակցելու ենք։ Այո։ Այս մի հատ գաղտնիք էլ փոքր բացեցինք։ Շատ լավ է։ Մի քիչ համոզմունքներից էլ խոսենք, օրինակ ունես համոզմունքներ, ի՞նչ համոզմունքներ ունես, որոնք կարևոր են քո այդ երազանքների նպատակների իրականացման գործում։ Ես ունեմ շատ համոզմունքներ, բայց կնշեմ նրանցից ամենակարևորները։ Տղամարդ տղային պիտի տուն կառուցի, ծառ տնկի, հայրենիքը շատ սիրի, անդավաճան լինի, ճշտախոս լինի, ընտանիքը կազմի, 11-ը տղա երեխա ունենա, ինչու 11, ինչու 11, որովհետև մեր պապերը շատ լավ խորհուրդներ ունեցել, որոնցից մեկն էր 7-որդով սեղան նստենք։ Բայց քանի որ վերջին Արցախյան պատերազմում մեր եղբայրները զոհվեցին, պետք է որ յուրաքանչյուր ընտանիքում լինի գոնե 11 երեխա, ցանկալի է 11 տղա երեխա։ Եվ տղամարդ տղան պետք է արժանապատիվ ծառայի բանակում, և ես ծառայելով բանակում արժանանալու եմ գեներալի կոչման։ Մի անգամից։ Չէ, ծառայելու եմ, հա, ազատագրելու եմ Արցախը նոր Շուշին։ Բայց մի վարկյան, կարելի է մի մեծ հարց, մեծական հարցեր տամ, որտեղ հասանք 11 երեխա էլ, այդ մենք տենց ուզում ենք ու վերջ պետք է ունենան այդ խեղճկանայք, թե տենց ամուսնանալուց ասում ենք 11 տղա, չեղա վերջ։ Չէ, ցանկալի է որ շատ լինեն, քանի որ ինչքան երկրում բնակիչ լինի, այնքան ավելի հզոր է երկիրը լինելու։ Շատ լավ, իսկ կարևորը ազգային պատկանելությունը, որ հայը հայի հետ ամուսնանալ կարգին լավ տղեն, թե այդքան էական չի։ Անպայման պետք է հայ աղջիկ լինի։ Ինչու՞, օրինակ ռուսները պակաս սիրուն են։ Չէ, որովհետև հայից հայ է ծնվում։ Բայց հայ տղուց բա ինչ է ծնվում։ Տղա է ծնվում։ Հա, այն որ ասում է լավ տղուց էլ աղջիկ է, պանա Մարջան։ Լավ, սա էլ է մոտեցում, սա էլ է համոզմունք, պետք է հաշվի առնել, լավն են համոզմունքները։ Ազատ ժամանակ ունենում ես, ինչով ես զբաղվում ազատ ժամանակ։ Իհարկե ունենում եմ ազատ ժամանակ և ուսումնասիրում եմ աշխարհագրություն, աստղագիտություն, համաշխարհային պատմություն, տարբեր պատերազմներ, զբաղվում եմ երաժշտությամբ, նվագում եմ կլառնետ և դաշնամուր, նաև երգում եմ,
Զբաղվում եմ սպորտով, գնում եմ ըմբշամարտի եւ շատ եմ սիրում խաղալ ֆուտբոլ։ Եվ երբեմն վարում եմ հեծանիվ։ Երկու բանի վրա ծանրանանք. Ա. Պատերազմների եւ ֆուտբոլի։ Որովհետեւ մնացածը կարծես բոլորն էլ կարող են անել, ու ֆուտբոլն է կարող են անել, բայց ֆուտբոլը ես շատ եմ սիրում, հետաքրքիր է։ Բայց հիմա պատերազմներից, ինչու է Մարկ ուսումնասիրում պատերազմներ։ Ինչին է պետք Մարկի պատերազմներ։ Քանի որ ես ուզում եմ իմանալ, թե ինչպես է օրինակ երկրորդ համաշխարհայինում սովետական միությունը հաղթել նացիստական Գերմանիան, ես պետք է իմանամ, ինչ ձևով է նա կարողացել հաղթել նացիստական Գերմանիային, որպեսզի ես կարողանամ ամենավերջին դեպքում, ինչպես նշեցի, հաղթել տարբեր երկրների։ Հա, այն վերջին բանն է, դանակը ոսկորին, որ հասնի, նորը արդեն միջուկային զենքը խոտ կտանք։ Մինչև այդ դիվանագիտորեն ասում ենք, արեք ստեղը, դուք ուր եք, չկայք, երբ որ մենք ծովից ծովենք, համոզվեք, բացատրում ենք, չեն հասկանում, մի հատ էլ ենք բացատրում։ Այդ ինչ դաշնակիցներ պետք է ունենանք, որ Թուրքիային ստիպենք, հլա Ադրբեջանին ստիպենք, նոր հասցնենք Թուրքիային։ Լավ, միայն երկրորդ համաշխարհայինն ես ուսումնասիրում, թե ոչ, նաև առաջին համաշխարհային։ Մերակ ես համար օրինակ տենց, որ մեկ-մեկ գիշերներ ես երկու համաշխարհային պատերազմները, Նապոլեոնի պատերազմները, Հայաստան-Ադրբեջան պատերազմը 1991-ից մինչև 1994 թվականները։ Նաև ուսումնասիրում եմ, թե երբ Ռուսաստանը պաշտպանեց Ամերիկային, երբ Ամերիկան նոր էր ազատվել, նոր էր հիմնվել 18-րդ դարում։ Հետաքրքիր է, իսկ ֆուտբոլից ինչ թեմ ես երկրպագում, որ հավաքականն ակո սիրել է ԱՊՍԺ։ Հավաքականը սիրում եմ Ֆրանսիայի հավաքականը ու Հայաստանի հավաքականը։ Թմերից է շատ եմ սիրում ՊՍԺ-ն։ Ինչի՞։ Մբապեի համար։ Մբապեի։ Հա։ Թե որ Մեսին, Նեյմարն ընդդեմ դրա համար։ Չէ, Մբապեի խաղի համար։ Ո՞ միջև Մբապեն։ Մեսին, Ռոնալդո։ Չէ, Ռոնալդո ինչ եմ սիրում։ Չէ, Բարսելոնա սիրող տղա ես։ Մի անգամից երևում է։ Մարկ, ինչ գիրք պետք է մարդ կարդա իր կյանքում անպայման։ Ցանկացած։ Չէ, որն ամենակարևոր գիրքը, որ քո կարծիքով պետք է անպայման մարդը կարդա։ Դու կարդում ես, տեսնում ես, բանի մած տղա ես, համաշխարհային պատմություն ես ուսումնասիրում, տարբեր առարկաներ թվացիր, բայց որ գիրքն այն ըստ էության կարևոր, որ պիտի անպայման կարդա։ Դա համաձայն է մարդու երազանքից, եթե մարդ ուզում է դառնալ նախագահ, պետք է շատ պատմական բաներ կարդա։ Եթե մարդ ուզում է դառնալ, օրինակ, ինժիներ, պետք է շատ մաթեմատիկական գրքեր կարդա։ Ամեն ինչ համաձայն է երազանքից։ Հազար ասենք բանական։ Այո։ Այսինքն պետք է ուժեղ լինես, հակառակ պարագայում անհնար է որևէ դիվանագիտական։ Եթե մարդ տեսնի, որ ինչ-որ մեկ Ադրբեջանը տեսնի, որ Հայաստանը հզոր բանակ ունի, նա չի հարցակվելու Հայաստանի վրա։ Բանակն էլ հզորացնում է Մարկը, իր բանակ ծառայելով գեներալ դառնալով։ Ես գնալու եմ դիրքեր, բարձրացնելու եմ զինվորների ոգին մարտական։ Ինչո՞վ, օրինակ ո՞նց ես։ Գնելու եմ ասեմ, որ մենք անպայման հաղթելու ենք, եթե պատերազմ լինի, մենք ամենահզորն ենք։ Դուք ես տալու։ Մարտական ոգին բարձրացնում։ Մարտական ոգին ո՞նց են բարձրացնում, օրինակ ինչ-որ բան ասմունքելով, բաներով, իրանական այդ զորամիավորումներ կային, որտեղ իրենք հնչեցնում էին իրենց ազգային ազատագրական ինչ-որ պայքարի բանաստեղություններ ու սենց թնդում էր էլի ոգին, ու դու էլ ես տենց բաներ անել։ Կարող եմ, կարող եմ։ Կարող է գնաս դիրքեր բանաստեղություն ասենք, ասես կամ մի հատ դուխ տվող երաժշտություն։ Կարամ ասեմ, կարամ երգեմ, կարամ ոգին բարձրացնեմ մարտական ասելով, որ մենք հաղթելու ենք անպայման, մենք ամենահզորն ենք երկիր մոլորակի վրա։ Մեզ գիրես հետաքրքիր բան է YouTube-ը։ Մենք նույն դիրքերում կարող են մեզ նայել։ Կարող հիմա մի բան երգենք։ Երգենք։ Խնդրեմ։ Դու մեզ համար նոր աշունչ անի ու վանուս է հավատայության, քո սրբությամբ դու ամեն հայի մեջ կաս մեր սիրելի Երևան։ Շնորհակալություն։ Մարկ, դելի այդ խորը հարցերը շարունակեմ, որովհետև շատ հետաքրքիր է տեսել քո տեսակետը։ Այ
Ինչ է քեզ համար այդ ամենայնիվ հայրենիքը, որ հայրենիք ես ասում, ինչ ես պատկերացնում, ինչ ես զգում։ Հայրենիքը մեր սրբությունն է, որտեղ ծնվել են մեր պապերը, նրանք ապրել են այստեղ, սովորել են, վանքեր են կառուցել։ Եվ մենք իրավունք չունենք մեր հայրենիքը կորցնելու։ Այդ հայրենիքը ինչ է, միայն հողատարածք է, ինչ որ սահմաններ են, ինչ որ քարտեզավորում։ Մեր սրբությունն է։ Դա հասկացա։ Մենք այստեղ ծնվում ենք, մեծանում ենք, մեր բնորանն է, մեր հայրենիքը։ Հա, բայց այդ բնորանից մի, այսինքն ինչ պետք է անենք այդ բնորանը։ Հա, բնորանը մի երկու կտոր, մի քանի կիլոմետր էլ տանք մեր հարևան թշնամի դեպքում։ Ոչ, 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 ոչ։ Մեր դա մեր ծննդավայրն է։ Հիմա եթե ես օրինակ ծնվել եմ, պատկերացնենք Երևանում, ուրիշը կարող է ծնվել Արցախում, բայց հիմա եթե մենք Արցախը տանք, ուրիշը կորցնում է իր հայրենիքը, իր ծննդավայրը։ Մենք իրավունք չունենք տալ մեր թշնամուն, Ադրբեջանին, մեր տարածքները, մեր պատմական հողերը։ Էլի եմ ուզում այդ հարցը տամ, բայց էլի վստահ եմ, որ այդ նույն պատասխանն ես տալու, որ ասենք հիմա մարդիկ կան, շատ տղեր կան, չէ, որոնցից շատերը երաբլուրում են հանգչում, շատ շատերը ցավոք սրտի պատերազմի այդպիսի դաժան բան է, որ պատերազմի հետևանքով չունեն նույնիսկ գերեզման, հա, իրենց կյանքը զոհել են այդ հայրենիքի համար։ Այ երբեմն մտածել ես, ինչի այդ հայրենիքը այդքան կարևոր, որ մարդը կարող է իր գիտակից վերաբերմունքով գիտակցաբար զոհել իր կյանքը։ Սկզբում ասեմ, որ ես խոնարհվում եմ բոլոր զոհերի, շիրիմների առջև և իրենց մայրերի առջև, և ասեմ, որ մեր զինվորները պաշտպանում են մեր հողերը, քանի որ նրանք այստեղ ծնվել են, ապրել են միշտ, տներ են կառուցել, նրանք ամեն ինչ արել են ստեղ, սա իրենց բնորանն է, սա իրենց սրբությունն է։ Բայց մտածել ես օրինակ ոնց կարա մարդը, էլի կյանքը ինչքան հավես բան է, ինչքան կայֆ բան է, սիրել, մի աղջկա սիրահարվել, համեղ բաներ ուտել, լավ գեղեցիկ հագնվել, Instagram-ում ինչ-որ լուսանկարներ գցել, ճանաչվել, ի վերջո հարգանք, պատիվ, քեֆ, ուրախություն, Եգիպտոս գնալ, բայց մարդը գիտակցելով եւ զրկելով իրեն այդ ամենից գնում է ինքնազոհության։ Գնում է անում ինչ որ հողի, որ ինչ որ դիրք պահի։ Այդ ինչ որ դիրքի կարևորությունը մենք կարող ենք հիմա փոխանցել քո հասակակիցներին, դու իմ հասակակիցների մեջ ավելի շատ բութեր կան, իմ հասակակիցներին։ Ես էլի եմ ասում, միևնույն է իմ ասածին, քանի որ հայրենիքը մեր բնորանն է, մենք այստեղ ունենք մեր ծնողներին և պետք է պաշտպանենք մեր հարազատներին, բոլորին, բոլոր հայերին, մեր ազգակիցներին։ Մարկ, ով է քեզ համար հայը, ընդհանրապես, որ ասում ես հայ, ինչ ես հասկանում։ Հայ իմ հարազատներն են, որոնք ծնվել են այս երկրում և ինձ համար բոլոր հայերն էլ սրբություն են և ես էլի եմ ասում, որ հայերը այս աշխարի վրա ամենալավ մարդիկ են։ Ինչի, այդպես կատեգորիկ։ Բիզնես լավ։ Հայերը շատ բարի մարդիկ են։ Բարի։ Ուհ։ Լուրջ ես ասում։ Ուհ։ Իմ կարծիքով հայերը ամենալավ մարդիկ են աշխարհում։ Է որ քո աչքերին նայում եմ, հա, բարության մարմնացում ես, բայց այդպես լավ, որ ասում ես մի բան գիտես։ Բարի ենք։ Գուցե բարի ենք, գուցե այդ բարությունն է այսօր պակասում ես։ Չէ, բայց մենք միշտ բարի ենք եղել։ Այդպես բարի էլ տվել ենք։ Այսօր ինչա պակասում լավ Հայաստանին, հայերիս, դու քո միջավայրում շրջապատում, որ շփվում ես, ինչից ես քիչ թե շատ նեղվում։ Ես ամեն ինչ քեզ անհանգստացնում, օրինակ։ Հիմա քո հասակակիցները, որ նայում են, օրինակ, իրենց ինչ կուզենաս ասես, որ իրենք էլ ունենան նպատակներ, միանան քո նպատակին, գանք դառնան քո, դու գեներալ, իրանք զինվոր, կամ չգիտեմ, ինչ քո կարող ես ուզենաս, քեզ պետք չի խումբ։ Կուզեի ասել, որ նրանք միշտ սիրեն հայրենիքը, քանի որ հայրենիքը իրենց սրբությունն է, մեր բոլորի սրբությունն է։ Դու ո՞նց ես սիրում օրինակ հայրենիքը, պապան է քեզ ասում, որ սիրես։ Չէ, ես ինչ ծնվել եմ, շատ եմ սիրում իմ հայրենիքը։ Այդ որտեղից, այդ ո՞նց է այդպես ստացվում։ Թե քո սենյակից լսել ես, ասենք, պապան ընկերների հետ ո՞նց ասենք, կենացքը։ Չէ, ես հասկանում եմ, որ հայրենիքը մեր սրբությունն է։ Եվ դրանից շատ եմ սիրում, քանի որ ես ծնվել եմ այստեղ, մեծանում եմ այստեղ, սովորում եմ այստեղ։
Եվ ես ամեն ինչ անելու եմ, որպեսզի այս երկիրը չկորցնեմ, իմ սրբությունը չկորցնեմ, իմ հայրենիքը չկորցնեմ։ Դպրոցում բարձրաձայնում ես այդ քո նպատակների մասին, ասում ես, ո՞նց են, ուսուցիչները չեն վախենում, չեն ասում, թազա հեղափոխականա մեծանում։ Չեմ, ինչ պետք է վախենան, նպարտանն են ինձնով։ Իրո՞ք, ի՞նչ կարգին դպրոցում ես սովորում։ Անցանք առաջ, Մարկը ինչ առհասարակ ստեղծագործական առումով, ինչ ա սիրում ստեղծագործել, ինչ որ ստեղծագործություններ ունես երաժշտության մեջ, այդ ուզենայիք հո նաև հոբիների կամ ստեղծագործական նկարտումների, ձգտումներից էլ խոսենք։ Ես գրում եմ բանաստեղծություններ և կարող եմ ձեզ համար գրել փոքրիկ ակրոստիկոս։ Իսկապես, համեցեք։ Արդար ու ազնիվ ռոպեները դիեթերի տվեցիր հայոց ազգին արժանի, կփողատուցվես ճիշտ ժամանակին։ Այդ իմ անվան շնորհակալություն, շատ շնորհակալություն, իսկապես հետաքրքիր էր։ Այնքան դժվար է, Մարկ, հարցազրույց վարել մի մարդու հետ, մի տղայի հետ, ով բավականին հետաքրքիր մտքեր ունի, բավականին հետաքրքիր նպատակներ ունի, ու այդ նպատակները չեմ ուզում ասեմ անիրականանալի են, վստահաբար պիտի իրագործվեն, բայց այնտեղ որ նայում եմ աչքերիդ ու հավատում եմ, որ դու հավատում ես այդ նպատակներին։ Հիմա հաղորդման վերջաբանն է, մի քանի բլից հարց պիտի տամ, սա ևս բացահայտում է քո էությունը և մենք քեզ ավելի լավ ենք ճանաչելու, ավելի խորն ենք հասկանալու քո ներաշխարը։ Եվ այսպես, ինչպիսի Հայաստան է Մարկը տեսնում 10 տարի անց։ Ես տեսնում եմ շատ հզոր Հայաստան, որ իմ նախագդարնալուց հետո Հայաստանը լինելու է ամբողջ երկրագնդի վրա ամենաանվտանգը, ամենաապահովը, ամենահզորը և այդ երկրում ապրող յուրաքանչյուր քաղաքացի ապրելու արժանապատիվ և արժանավայել կյանքով։ Հաջորդ հարցը ըստ էության պատասխանել ես, բայց ևս մեկ անգամ ամփոփենք, որովհետև ուղղակի հրաշալի երազանքներ են, հա, ուղղակի հրաշալի նպատակներ են, բայց գուցե այստեղ առարկայական ինչ-որ բաներ ասես։ Հայաստանի ղեկավարը դու ես, այդ առաջին էտապը անցել ես, գեներալ դարձել ես, ավելին դարձել ես արժանապատիվ նախագահ, Հայաստանի ղեկավարը Մարկ Խաչատրյանն է, ինչ երեք որոշում ես կայացնելու առաջին հերթին, առաջին երեք հրամաններդ։ Առաջին ինչ ես կանեմ, կձևավորեմ իմ իշխանական թևերը, ամենակարևորը, օրենսդիր մարմինը, ազգային ժողովը, գործադիր մարմինը, կառավարությունը և տեղական ինքնակառավարման մարմինները, համայնքապետերը և այլ համակարգերը։ Դրանից հետո անմիջապես հզորացնում եմ Հայազգի պաշտպան բանակը և ճիշտ դիվանագիտական քայլեր անելով ունենալու եմ շատ դաշնակից երկրներ և ապացուցելու եմ ամբողջ աշխարհին, որ Արևմտյան Հայաստանը պատկանում է մեզ։ Սրանք են գլխավոր երեք որոշումներն են, քայլերն են, որոնք Մարկը անելու է նախագահ դառնալուց հետո։ Այո։ Անցանք առաջ, լավ, տամ ամեն դեպքում ես հարցը, Աստծուն որ տեսնեիր, ինչ կասեիր։ Կասեի, որ պահպան էր մեր երկիրը, քանի որ մենք բոլորս իրեն հավատում ենք։ Դու հավատում ես Աստծուն։ Այո։ Հավատքի մասին կարող է մի քիչ ավելի մի քանի րոպե նվիրենք, որովհետև շատ հետաքրքիր է։ Ես միշտ խուսափում եմ, ինքս էլ եմ հավատացյալ, քրիստոնյա, դավանում եմ հայրաքելական եկեղեցին, բայց հետաքրքիր է նաև քո թարմ մտածողության, յուրօրինակ մտածողության տեր անձնավորության կարծիքը։ Քրիստոսի, քրիստոսի դավանանքի, քրիստոնեության, հավատքի մասին առհասարակ քո կարծիքը։ Ասեմ, ինչու եմ հավատում Աստծուն, քանի որ նա դժվար պահերին, օրինակ 1991 թվականին, երբ մենք պատերազմ էինք Ադրբեջանի հետ, մենք Աստծո շնորհիվ հաղթեցինք այդ պատերազմը, Աստված մեզ օգնեց։ Ինչու ես նման դատողություն անում, որ ցուցիչն է, որ քեզ ստիպել է համոզել։ Մենք այդ ժամանակ չէինք կարող հաղթել Ադրբեջանին, կարող էինք չհաղթել, հնարավոր էր, որ չհաղթեինք, բայց Աստված մեզ օգնեց և մենք հաղթեցինք։ Հնարավոր էր, որ չհաղթեինք Ադրբեջանին, բայց Աստված մեզ օգնեց։ Քանակապես էլ էինք զիջում, հա, զինատեսակներով էլ էինք զիջում,
լիքը բաներով զիջում էինք, բայց մենք հաղթեցինք, ու ստեղ դու մտածում ես, որ Աստծո մատը խառն է, Աստված մեզ օգնեց։ Այո։ Բայց ավելի դաժան հարցն է ուզում տամ, բայց վերջին պատերազմում ինչի պարտվեցինք, Աստծո մատը խառը չէ։ Սխալ կառավարության շնորհիվ, պատճառով, քանի որ կառավարությունն է այստեղ մեղավոր, որ նա հենց հանձնում, շուտ հանձնվում է և տարածքն է տալիս է մեր հողերը պապերի, տալիս է Ադրբեջանի։ Կարող է այն ժամանակ ուզում էինք հաղթել, դրա համար հաղթեցինք, Աստվածը տեսավ, որ մենք։ Եվ մարտական ոգին էր բարձր և Աստված օգնեց։ Իսկ մենակ ասում էինք, որ հաղթում ենք, բայց իրականում չենք ուզում հաղթենք։ Ուզում էինք, բայց սխալ կառավարությունն էր մեղավոր։ Ամեն դեպքում Աստված օգնում է նրանց, ովքեր ուզում են հաղթել և տեսնում է այդ մարտական ոգին, ով հավատում է իրեն և ով ուզում է հաղթելով ցանկություն ունի այդ։ Ինչքան կարևոր է, որ ուզես, որ շատ ուզենանք, Աստված գուցե և կօգնի վերականգնել մեզ Արևմտյան Հայաստանն էլ, ծովից ծով Հայաստանն էլ։ Գաղտնիքը շատ ուզելու մեջ է, Մարկ։ Դե համ շատ ուզելու մեջ է, համ նաև պետք է հավատաս Աստծուն, քանի որ անգերապահ հավատաս։ Այո, քանի որ մենք ենք առաջին քրիստոնյա երկիրը։ Էդ ինձ, էդ մեզ մի քիչ ընտրել է դարձնում, որ մենք ենք։ Չէ, մենք առաջին քրիստոնյա երկիրն ենք, մենք առաջին ենք սկսել հավատալ Աստծուն և նա միշտ օգնում է մեզ։ Անցանք առաջ, էլի է մեզ հարցը տալու, այդ բլից հարցերի մեջ կա, բայց մի հատ էլ էլի ասա երազանքդ, ինչ երազանք ունի Մարկը։ Ես ունեմ շատ երազանքներ, բայց կթվարկեմ ամենագլխավորը։ Ես 24 տարեկանում դառնալու եմ գեներալ, որից հետո Հայաստանի Հանրապետության արժանապատիվ նախագահ և վերականգնելու եմ ծովից ծով Հայաստանը։ Ուխ։ Ինչքան ասես, այնքան կլսեմ։ Եվ վերջին հարցս, հարգելի Մարկ, ինչից է ամեն ինչ շատ վախենում, եթե վախենում է իհարկե Մարկը։ Հայրենիքը կորցնելուց եմ ամեն շատ վախենում։ Ես ինչ խորնա մեջ էտ նստած էտ հայրենիքի հանդեպ սերը։ Շնորհակալություն հարցազդեցի համար։ Ընտրեմ։ Սա Life Armenia YouTube-ի անալիքներ, մեր հյուրը, հայրենիքի հանդեպ ուղակի աներևակայելի սիրով լցված, ֆանտաստիկ և տաստված իրականանալի երազանք ունեցող Մարկ Խաչատրյանը։